Իդեփ նախորդին ավարտվեց Եվրո 2020-ի בורակավորման փուլը։ Հիմա կասեք շուտ պիտի ավարտված լիներ աշխներից չտեսնել այդ հայտարարությունը։ Որսը բնականաբար Հայաստանի հավաքականի վերջին հանդիպան մասին է Իտալիայի հյուր հավաքականի հետ։ Զայնդեփն է, երբ իտալացիները հանդիպտ կարող են ասել ինչքան ուզեմ, այդքան ինչ խփեմ։ Մերոնք էլ դե ինչքան կարողանան։ Արդյունքում ստացվեց 9-1 հանդիպումից հետո համաձաց եղելու վայրը հումորով։ Մեկն ասում էր, Մեկ է, թե լավ է, քونکہ ժամը 12-ից հետո է իր ուղի դեր արձակումը։ Մյուսը թե 1000-ը ասինք է Ստամբուլյան կոնվենցիան արագ վավերացրեք, այսի՞ց բռնությունն է։ Եվ այսպես շարունակ։ Իրականում ամենից շատ զվարճալիքը կլիներ, եթե այսքան տխուր չլիներ։ Որակավորման փորի ընթացքում իհարկե դրվագային հաջողություններ են ունեցանք, նույնիսկ հույսեր արտասնող պահեր եղան, երբ մեր հավակականը պահպանում է երկրորդ հորիզոնականում հայտնվելու հեռանկարը Բայց վերջնարտունքում հաղերմանեցինք մեզ շատ զազական նախավերջին 5-րդ հորիզոնականում։ Իհարկե կարելի է ողադրել գլխավոր մարտչին, կնդադատել 5 պաշտպանով խաղալու նրա առդրաց ռազմակազման, բայց ներեցեք տպավորությունն այնպեսին, որ ի՞նչ հինգ, մի 11 հոկով էլ որ պաշտպանվենք, էլի անօգուտ էր լինելու։ Իհարկե կարելի է նաև արթարացնել կամ արթարացնող ինչ-որ բաներ գտնել, թե մարտը նոր է նշանակվել, դեռ պիտի հարմարվի, դիմացնել դե Իտալիայի նման հضور հավաքական էր։ Ամեն ինչ կարելի է ասել, բայց դրանից բան չի փոխվում, դրանից մեր ֆուտբոլը ֆուտбол վուտբոլ չի դառնում։ Ինքը գլխավոր մարզիչն էլ ստանձնելով հավաքական իգըկը գիտակցում է, թե արդեվում ինչեր են սպասվում։ Հանդիպումից հետո էլ հայտարարել է, որ իր վրա է վերցնում ամբողջ պատասխանատվությունը։ Խաշմանյանը հայտարարել է նաև, որ պատրաստ է հերանալ, եթե ֆեդերացիայի ղեկավարությունը համարի, որ ինքն է այս վիասկոյի պատասխանատու։ Իսկ եթե ոչ, ապա պետք է արմատապես փոխել իրավիճակը, քանի որ ոչինչ չի համ Տրիբարիอาսել թե ինչ որոշի ֆեդերացիայի ղեկավարությունը եւ ընդհանրապես այդ ղեկավարությունը լի՞տ տեղում կմնա թե ոչ։ Բնականաբար հիմա պիտի ակտիվանան պահանջները փոխելու ֆեդերացիայի նախագահին, գործկոմի կազմն ու մարշտական շտաբը։ Բայց դա էլ իրավիճակից երկ չէ։ Նորից պիտի հիշեմ իմ հավակականի նախկին գլխավոր մարզիչ Բեռնար Շարլանդի հայտնի խոսքերը։ Ես կարծես խոհարար լինեմ։ Եթե ունեմ Խավյար, Լավցկներ, Լավմիս, ես կարող եմ պատրաստել հարսանեկան աղցան։ Իսկ եթե ունեմ լավ բանջարեղեն, կարող եմ պատրաստել լավ ապուր։ Հիմա մեր ունեցածը ոչ աղցան է, ոչ էլ ապուր։ Տեսնես երբ կլինի, որ մեր ունեցածը համապատասխանի մեր ախորժակին, թե մեր ախորժակը դեռ երկար պիտի ծսպենք։ Լավ մնացանք։